Հանրապետության մասին օրենքը երկնարկում էր, դուք եւ Սիսակ Ափելյանը ինչ որ բանավեճ ունեցաք եւ երեք էլ Սիսակ Ափելյանը ձեզ անընդհատ թիրախավորում էր։ Սա ինչի հետ է դուք կապում, արդյոք նրա հետ, որ դուք փաստաթղթերով բացահայտեցիք, որ Արթուր Մանուկյանը նախկինքը պատկան պատգամավոր իր կենսագրության մեջ ինչ որ փոփոխություններ է կատարել։ Ինչով կպայմանավորեք թիրախավորումը։ Ես կբացատրեմ սուտ այն հանգամանքով, որ սուտը մանիպուլյացիան եւ ուրացումը ԿՊ-յական ձեռագիր է։ 3 տարի նրանք Հայաստանը կառավարում են ստով, մանիպուլյացիաներով, անցյալի ուրացումով, եւ այս ատելության մթնոլորտը, որի մեջ հայտնվել է հասարակությունը, զուտ այս 3 տարվա, այսպես ասեմ, ապրանքը չի։ Նրանք հասարակությանը ատելությամբ, անցյալի մերժումով, ես Հրանտ Մաթևոսյանի խոսքով պիտի ասեմ, որ նրանք հայրասպանության հաստող ուրացումի են հասել։ Այո, միգուցե իմ պրոֆեսիոնալ գործունեությամբ է դա պայմանավորված, որովհետեւ մենք խոսում ենք բովանդակություն եւ քանի որ ԿՊ-ն բովանդակությանը բովանդակությամբ հակադարձելու միգուցե ունակություն չունի, ստիպած դիմում է ստի մանիպուլյացիայի, դեմագոգիայի գործիքին, այդ հիմա այս պահին իմ ձեռքի տակ մեր հանրախմբի, հանրաժողովի, այսպես փաստաբան բոլոր 9 նիստերին մասնակցել եմ, բայց 3 նույն Սիսակ Գաբրելյանը փորձեց հասարակությանը մոլորեցնել, որ ես իբրև թե բացակայում նիստերից, նա բոլոր 9 նիստերի արձանագրություններ են, որոնց ես մասնակցել եմ։ Նա նույնիսկ փորձեց հասարակությանը Այո, գիտեք, նրանք խոսում են քաղաքական իբրև թե բարոյականությունից, բայց ընտրեցին ՀՌՀ-ի անդամ մեկին, որը կեղծ փաստաթղթեր է ներկայացրել ազգային ժողով, այդ Մանուկյանի մասին է խոսքը, միևնույն ժամանակ ցույց տալով, թե ինքը ԱՄԵԿ պլյուսի աշխատակից է, բայց նաև համապատասխան ծառայությունից սոցիալական նպաստեր ստացել։ Ինչ ասեմ, նախ սա մեր հասարակության խնդիրն է բացահայտելու եւ բացելու աչքերը, հասկանալու թե ինչ միջավայրում են ապրում։ Իսկ ինչ վերաբերում է բուն հանրակրթության օրենքին, ասեմ, որ իսկապես դա երևի անցնող քարոռիայի թերևս ամենա եւ ամենակարևորագույն օրենքներից մեկն է, որը ցավոք սրտի դակեց քաղաքական մեծամասնությունը, եւ այս մասին չեմ դադարի ես ասելու, որ մենք ինչպես նրանք վաղուց այսպես թիրախավորել էին դպրոցը, հանրակրթությունը քանդելու բացարձակապես նոր, այսպես օրինագիծ բերեցին, որը 3 ընդունվեց դպրոցում, ըստ էության ամբողջ այդ օրինագծի նպատակը հակառակ հիմնավորումներին, թե դա ուղված էր բարեփոխումներին, կրթության որակին եւ բովանդակությանը, բացարձակապես այդ ամենի առնչություն չուներ, եւ այդ նախագծի միակ նպատակը դպրոցի կառավարման կենտրոնացումն է, այսուհետեւ բոլոր տնօրենները պիտի նշանակվեն միայն լիազոր պետական մարմնի կողմից, եւ նաեւ ֆինանսական միջոցների կենտրոնացումը, եւ նաեւ այսպես մի նորմով նրանք իրավունք ստացան ստեղծել համապատասխան իրավաբանական անձանց պատվիրակելու, իրականացնելու ֆինանսների կենտրոնացում խիստ կոռուպցիոն ռիսկերով, եւ նաեւ դպրոցում տնօրենների, պաշտոնների միան այսպես նշանակում ժողովրդավարական մոդելից սա նահանջել, եւ քանի որ բովանդակային առումով ինձ այսպես ասեմ հակադարձելու բան չունեին, հավանաբար դիմեցին մանիպուլյացիաներին, ես վստահ եմ վաղուց մեր հասարակությունը մերկացրել է այդ ստի եւ դեմագոգիայի այդ ձեռագիրը։ Իսկ ինչ ես չեմ ուզում շատ մանրանալ, այդ նպատակը ուղված արշավանք է ազգային դպրոցի նկատմամբ, եւ այն ուժեղացնելու, ամրացնելու բովանդակային փոփոխություններով, հարստացնելու փոխարեն այս կառավարող ուժը ինչ որ պատվերների շրջանակներում փորձում է քանդել այն, ինչ ունենք, երբ որ կարելի էր պարզապես բարեկարգել։